Ժամը 17-ն է, առաջինալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Այս տարվա վերջին ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի նիստում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դարձյալ անդրադարձել է կառույցի երկրներ Հայաստանի քաղաքացիների մուտքի արգելքի վերացման հարցին, որն առաջացել է կորոնավիրուսի պատճառով։ Փաշինյանն իր երախտագիտությունն է նաև հայտնել Բելարուսի նախագահին տարվա ընթացքում միության արդյունավետ և օգտակար նախագահության համար։ Создают для Армении определенные трудности. ЕԱՏՄ-ը անդամ երկրների հետ սահմաններ չունենալը Հայաստանի համար որոշ դժվարություններ է ստեղծում։ Առանց խոչընդոտների ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները ԵԱՏՄ պետությունների հետ մեզ համար ունեն հիմնային կարևորություն։ Այս ոլորտում արգելափակումները մեզ համար առավել զգայուն են, այդ պատճառով այսօր արդիական նշանակություն ունի Հայաստանի քաղաքացիների համար ԵԱՏՄ-ը մի շարք երկրներ մուտքի արգելքի վերացման պայմանների ստեղծումը։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանն այցելել է խորհրդարան հանդիպել ազգային ժողովի նախագահ Հարարատ Միրզոյանի հետ։ Նախագահն առողջություն է մաղթել Միրզոյանին, նորից խստորեն դատապարտելով նրա նկատմամբ կատարվածը։ Արմեն Սարգսյանի խոսքով հատկապես մեր երկրի ու ժողովրդի համար այս բարդ իրավիճակում գերիշխող պետք է լինեն բարձր պատասխանատվությունն ու զսպվածությունը, բացառվեն անհանդուրժողականության և բռնության կոչերն ու գործողությունները։ Մտքեր են փոխանակվել երկրում ստեղծված իրավիճակի և հանգուցալուծման հնարավոր ճանապարհների մասին։ Իրանում Թուրքիայի դեսպանին կանչել են արտգործնախարարություն նախագահ Էրդողանի Բաքվում արած հայտարարությունների հետ կապված։ Թեհրանը խնդրել է թուրք դեսպանին հաղորդել Էրդողանին, որ կայսրությունների և նվաճումների ժամանակաշրջանը վաղուց անցել է, Թեհրանին դուր չեն եկել Թուրքիայի նախագահի ծավալապաշտական կոչերը։ Ավելի վաղ արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆը նրան մեղադրել էր տարածաշրջանային նոր սադրանքների համար։ Բաքվի շքերթն ու այնտեղ հնչած տեքստերը դուր չեն եկել նաև Պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինին, որը նշել է դա բումերանգ հետևանք է ունենալու։ Պատգամավորը կարծում է, որ այսուհետև Ռուսաստանը պետք է ակտիվացնի քաղաքականությունը Կովկասում։ Ռուս ագրավորները շարունակում են Ստեփանակերտի տարածքի ականաձերծումը։ Ուրան-6 ռոբոտ համակարգն օգտագործվում է Արցախի մայրաքաղաքի օդանավակայանի ականաձերծման համար, ինչը ենթադրում է, որ աշխատանքի ավարտից հետո օդանավակայանը կարող է վերագործարկվել։ Խաղաղապահ ուժերի շրջանակում աշխատում են նաև ռազմական բժիշկները, օրական սպասարկելով մոտ 20 մարդու։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն նախատեսում է ավելացնել իր անձնակազմի քանակը Լեռնային Ղարաբաղում։ Ռիանովոսին հայտնել է Արցախում ԿԽՄԿ մամուլի քարտուղարը։ Գնահատվում են տարածաշրջանի կարիքները, որոնք ենթադրում են կազմակերպության երկարատև ներգրավվածություն։ ՄԱԿ-ը պահպանում է Լեռնային Ղարաբաղ առաքելություն ուղարկելու մտադրությունը և կոչ է անում բոլոր կողմերին գործակցել, որպեսզի դա արվի որքան հնարավոր է շուտ։ Հայտարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչը պատասխանելով 10 հարցին։ Ավելի վաղ ՄԱԿ-ը հայտնել էր, որ տարածաշրջանի բնակիչների կարիքները գնահատելու համար առաքելությունը պետք է Արցախ ժամանի դեկտեմբերի սկզբին, բայց դա դեռ տեղի չի ունեցել։ Ես չէի ասի, որ խոչընդոտներ կան, մանրամասները դեռ մշակվում են, ասել է դյուժարիկը։ Եվրամիության երկրների ղեկավարները պայմանավորվել են ընդլայնել Թուրքիայի դեմ անհատական պատժամիջոցների ցուցակը։ Որոշման պատճառը Թուրքիայի կողմից ապօրինի հորատումն է արևելյան միջերկրական ծովում, ասված է հայտարարության մեջ։ Ավելի վաղ Եվրամիությունը անհատական պատժամիջոցներ էր սահմանել Թուրքիայի քաղաքացիների նկատմամբ արևելյան միջերկրականի Կիպրոսի տարածքային ջրերում ապօրինի հորատման համար։ Նոյեմբերին Եվրամիությունը երկարացրեց այս պատժամիջոցները մինչև 2021 թվականի նոյեմբերի 12-ը։ Սոնա Աղբալյան, Լուրեր։ Խորհրդարանական խմբակցություններն այսօր ամփոփել են նստաշրջանի այս տարվա հերթական ու վերջին քառորիան։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը կանխատեսում է, որ ժամանակը 6 ամսում կլինի խորհրդարանական արտահերթ ընտրություն։ Բարգավաճ Հայաստանի միակ քաղաքական օրակարգը Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Իմ քայլից էլ նշել են, որ հիմա կառավարությունն աշխատում է ընտրական օրենսգրքի բարեփոխումների վրա։ Թեև իշխանությունը չի բացառում, որ կլինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, այդուհանդերձ ընդդիմադիրների հետ այդ օրակարգի շուրջ քննարկումներ դեռ չկան։ Ընդդիմադիրների հետ երկխոսություն սկսելու պատրաստակամություն հայտնել է նաև վարչապետը, պայմանով, որ հարկադրանքի ու սպառնալիքի լեզվով խոսողներ չլինեն։ Իշխանությունից քննարկումների առաջարկ Լուսավոր Հայաստանը դեռ չի ստացել։ Եթե դրանք լինելու են ընտրական օրենսգիրքը փոխելու, ապա ընտրություններ անցկացնելու մասին, ապա ըստ Մարուկյանի արտահերթը պետք է անցկացվի օրենսգիրքն ընդունելուց 6 ամիս հետո։ Վենետիկի հանձնաժողովի պահանջն է, հակառակ դեպքում տեսականորեն հենց վաղն էլ կարող է քվեարկություն լինել։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև քաղաքական կամքը, օրինակ ընտրությունները չկեղծելը, ընտրակաշարք բաժանողին ձերբակալելը, կալանավորելը, քրեական գործ հարուցելը։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև մեդիայով բոլորին հավասար հնարավորություններ տալը, ովքեր որ խախտում են այդ կանոնը, պետք է խստիվ պատժվեն։ Սա է խաղի կանոնների մասին խոսակցությունը։ Իսկ այդ քննարկումը երբ կսկսի, քննարկենք։
Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից հետո փողոցային պայքար սկսած 16 քաղաքական ուժերին Լուսավոր Հայաստանը չի միացել։ Նրանց վարչապետի միասնական թեկնածուի հետ Մարուկյանը հանդիպում ունեցել է, սակայն համարում է, որ արտահերթ ընտրություններ լավագույնս կարող է կազմակերպել և անցկացնել իր ղեկավարած քաղաքական ուժը։ Եթե ինձ հարցում եք, ում եք վստահում, բացի մեզ ոչ մեկի չենք վստահում, որովհետև ես գիտեմ մենք ինչ կարող ենք անել, չգիտեմ ուրիշով ինչ կարող է անել։ Իշխանությունը շարունակում է աշխատանքն ընտրական օրենսգիրքը փոփոխելու շուրջ։ Առաջիկա մեկ ամսվա ընթացքում նախագիծը պատրաստ կլինի։ Լուրերի հարցին ի պատասխան տեղեկացրեց իմ քայլից Համազասպ Դանելյանը։ Բալեկ տարվա սկիզբ նախագիծ և դրան արդեն հաջորդող մոտ 2 ամիսների ընթացքում նախագծի քննարկում և ընդունում։ Ավելի քան մեկ ամիս փողոցային պայքարի դուրս եկած Բարգավաճ Հայաստանը շարունակում է պնդել իրենց պահանջը նույնն է. Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Իվետ Ատոնոյանի գնահատմամբ Փաշինյանի կառավարությունն արտահերթ ընտրություններ կազմակերպելու և անցկացնելու համար բավարար լեգիտիմություն չունի։ Լուրերի հարցին հնարավոր է վարչապետի հրաժարականի դեպքում ի վերջո փոխեն դիրքորոշումը և քվեարկեն Էդմոն Մարուկյանի օգտին։ Վազգեն Մանուկյանը մեր կողմից առաջադրված է 17 քաղաքական ուժերի, ինչպես նաև հանրային տարբեր շրջանակների կողմից կազմված Հայաստանի փրկության շարժման կողմից առաջադրված է վարչապետի թեկնածու և նրա վարչապետ դառնալուց հետո անցումային կառավարության ձևավորումից հետո արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման միջոցով նոր իշխանությունների ձևավորման հարցն է մեր օրակարգում։ Էդմոն Մարուկյանը և իր ղեկավարած քաղաքական ուժը բնականաբար ունեն սեփական օրակարգը։ Ճեպազրույցով պատգամավորներն ամփոփեցին նստաշրջանի վերջին քարորյան, մինչև տարեվերջ սպասվում են նաև արտահերթ նիստեր։ Շողի Գալստյան, Արտա Գևորգյան, Լուրեր։ Արցախցիները Հայաստանում բացված ժամանակավոր կացարանի կենտրոն դիմում են ոչ թե այստեղ հաստատվելու, այլ Արցախ մեկնելու համար։ Մինչդեռ մեկ ամիս առաջ պատկերն այլ էր։ Արցախցի մեր հայրենակիցները նաև սկսել են քիչ դիմել ժամանակավոր կացարանի խնդրանքով։ Բոլոր դեպքերում ձեզ կգրանցենք և կգրանցենք հատուկ նշումների մեջ կնշենք։ Ժամանակավոր կացարանի խնդրով հիմա քիչ են դիմում։ Մինչդեռ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի օրերին Հայաստանում ժամանակավոր կացարանի համար օրվա ընթացքում ավելի քան 100 մարդ էր դիմում։ Հիմա օրը մի քանի դիմում են ունենում, այն էլ Երևանից Արցախ մեկնելու նախորդ օրը գիշերելու համար։ Հետաքրքիր միտում կա, որ այստեղ արդեն գալիս են մնալու ուրեմն այն ընտանիքները, ովքեր որ հաջորդ առավոտյան պետք է տեղափոխվեն Ստեփանակերտ։ Արցախից տեղահանվածների մեծ հոսք եղել է պատերազմի թեժորերին, ասում է մոնիտորինգի վարչության պետը։ Հիմա մոտ 20 անգամ կրճատվել է այդ թիվը։ Նրանց տեղավորում էին Հայաստանի տարբեր հյուրանոցներում, մասնավոր տներում։ Կենտրոն դիմում են և դիմել են և Արցախից միանգամից եկած մեր հայրենակիցները, որոնք ուղեկել են Ստեփանակերտից, Շուշիից, Հադրութից, Մարտունուց, բոլոր Արցախի շրջաններից և այն Արցախից եկած քաղաքացիներ, ովքեր ապրելում էին այդ ժամանակ, արդեն տեղված էին ինչ-որ Հայաստանի տարբեր հյուրանոցներում կամ մարդկանց բնակարաններում։ Թեժգծի զանգերը ևս քչացել են, նկատում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակիցը, ինչը վկայում է, որ մարդիկ գիշերակացի խնդիր չունեն։ Բժիշկներ, հոգեբաններ, սոցիալական աշխատողներ, կամավորներ, շուրջօրյա ռեժիմով այստեղ աշխատել է ավելի քան 30 մարդ։ Հերթափոխով ենք աշխատել։ Հիմա հերթափոխը սոցիալական աշխատողների համար հերթափոխ չկա, հոգեբանի համար էլ հերթափոխ չկա, բժիշկներ հերթափոխ չունեն, այլ նեղ մասնագիտական խմբերը հերթափոխեր չունեն, բայց կենտրոնը բաց է, հաշվառում իրականացվում է, գիշերակացն ապահովում է։ Թեև դիմողների թիվը նվազել է, սակայն կենտրոնը դեռ գործում է։ Վահե Կոստանդյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։ Զադոյանների ընտանիքը հայրենի Բերձոր հաստատ վերադառնալու է։ Դեռ ժամկետ չգիտեն, անվտանգության հստակ երաշխիքների են սպասում, որ երեխաներին էլ կարողանան տանել։ Մինչև այդ հաստատվել են Արմավիրի մարզի Արաքս գյուղում։ Ամենալավ տունը, դպրոցն ու ամենաջերմ ընկերությունը Սվետլանան թողել է Բերձորում։ Առանց արդյունքների խոսել չի կարողանում։ Իր մեծ ընտանիքի հետ սիրելի քաղաքը թողել է հարկադրաբար և դատարկաձեռն հասել Հայաստան։ Հայրիկը մնացել է սահմանները պաշտպանելու։ Ինքը մայրիկի, տատիկի և փոքր քույրերի և եղբայրների հետ տուն գտավ Արաքս գյուղում։ Վատ չէ, բայց Բերձորն ուրիշ է։ Մենք 93 թվականից այնտեղ աշխատել ենք, այնտեղ չգիտեմ, տուն ենք տվել։
Задояները Բերձորի առաջին բնակիչներից են, երկար տարիներ ապրել են դժվար պայմաններում, 6 երեխա են լույս աշխարհ բերել։ Արցախի կառավարությունը 1 տարի առաջ երկհարկանի տուն նվիրեց։ Նոր-նոր պետք է վայելեին, երբ սկսվեց պատերազմը։ Բազմանդամ ընտանիքն իրեն հատված երջանկությունը կվերագտնի միայն հարազատ քաղաքում, եթե վստահ լինի, որ վտանգ չկա։ 4 կողմերը թուրքերն են։ Ես այնտեղ ո՞նց գնամ ապրեմ։ Իմ տնից երևի 1.5-2 կիլոմետր սարերով եմ ասում։ Թուրքնա, ես ինչ երաշխիքով կարամ տանեմ իմ երեխեքին Բերձորում ապրեն։ Հա, ռուս խաղաղապահները կանգնած են, բան չունեմ ասելու, բայց ճանապարհի եզրով են կանգնած, իսկ իմ տունը ճանապարհից բավականին հեռու է։ Խաղապան ասում է, ես մենակ ճանապարհն եմ բախում։ Մենակ երաշխավորման ճանապարհ, երաշխավորման ճանապարհ, ինքը գործ չունի տների հետ։ Ոչի գալու Ֆրատեն Ամերիկան, այսօք այդ 5 կիլոմետր ինքը քայլի տենա մեզի խփել են, թե չէ այդ գիշեր։ Ամուսինները Բերձորի քաղաքապետի հետ մշտական կապի մեջ են։ Համայնքի ղեկավարն առաջարկում, բայց չի պարտադրում վերադառնալ։ Դա անհատական որոշում է, ասում է։ Իսկ անվտանգության երաշխիքներ ինքը չէ, որ պետք է տա։ Ես ստերեմ, ես ասում եմ, վտանգավոր չի։ Այն այսպես կարացեմ միջամ, դրանց յոր այդպես ես չեմ կարացեմ հիմա միջամ հետո ինչ կլինի կամ մի օր հետո ինչ կլինի։ Չեմ ասում, որ ենկանքն ենք ունենալու ինչ սրանից ասենք 3 կամ 4 ամիս առաջ։ Բնականաբար հաշվի առնելով պատերազմ, հետ պատերազմի շրջան իր այդ լիքը դժվարություններ ու բարդություններ։ Բայց հիմա մենք ենք որոշում, մենք պատրաստ ենք այդ դժվարություններով ապրել, թե պատրաստ չենք։ Պատերազմից վիրավորումով վերադարձած բազմազավակ հայրիկին ավետիսին դժվարություններով չես վախեցնի։ Իր մտահոգությունը մանկահասակ երեխաներն են, որոնցից 4-ը դպրոցական։ Եթե գնացիկ ընդ ապրենք, սենց է, ուրեմն մենք պետք է ոչ աշխատենք, ամեն օր զենքը ձեռներս կանգնենք այն սարի վրա, որ հանկարծ չգան։ Իմ նման ինչքան բազմազավակ տղա կա, ինչքան բազմազավակ տղա կա, որ այդքան մնաց ընդ պայքարեց։ Անորոշության պատճառով մարդ հինքը իր տունայից դուրս եկավ։ Իսկ քանի դեռ այստեղ են, ավետիսն աշխատանք պետք է գտնի, որ իր մեծ ու համերաշխ ընտանիքի կարիքները հոգա։ Բերձորում շինարարության վրա է աշխատել, վատ չի վաստակել։ Ցանկացած գործի պատրաստ են նաև հիմա, միայն թե վնասվածքները թույլ չեն տալիս։ Եթե ֆիզիկական ուժ չպահանջող մի գործ գտնի, հաճույքով կաշխատի, մինչև Բերձոր վերադառնալը։ Ամեն ինչը մեր մնացել է, ոչինչ չենք բերել։ Տունն էլ չեն այրել, որ հետ գնալու տեղ ունենան։ Հայկուշ Ասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։ 12,000 գրքի վաճարկ ընդամենը 1 օրում։ Գրքասերները Բուկինիստում գրքախառնվել էին մեծ զեղչի շուրջ։ Արդեն 5 տարի է Բուկինիստը նման նվեր է մատուցում իր հավատարիմ ընթերցողներին։ Իմ գործընկեր գրքասեր Հովանես Վարդանյանը նույնպես մեծ զեղչից է օգտվել։ Գնումը Նարինե Աբգարյանի Զուլալի հայերեն տարբերակն է։ Ընթերցողները Հայաստանի ամենահին գրախանութում են։ Մի լավ գրքախառնվելու օր է։ Բուկինիստն այս անգամ ոչ թե մեկ գիշեր, այլ մի ամբողջ օր ու գիշեր է գրքին նվիրել։ Գրախանութների ցանցը, որ 13 վաճառակետ ունի, արդեն 5-րդ տարին է ընթերցողին առաջարկում է օգտվել մեծ զեղչերից։ Ուրախալի աժյոտաժ է, այսինքն սա աժյոտաժ է, սա հետաքրքրություն է գրքի ընթերցանության գիտելիքի նկատմամբ։ 88 տարվա պատմություն ունեցող գրախանութի երկարամյա տնօրենը համոզված է, որ լավագույն նվերը մնում է գիրքը։ Ամբողջ տեսականին զեղչել են, որ ամեն գիրք գտնի իր ընթերցողին եւ հակառակը։ Վերջին տարիներին սարից գլորվող ծնագնդի նման մեր ընթերցող հասարակությունը ավելի մեծացավ, շատացավ, մասն շատացավ։ Օրինակ, մի քանի տարի առաջ 1000 տպականակը, եթե վաճառվում էր, սպառվում էր 1 տարում, մենք դա համարում էինք, որ հասել ենք նպատակի։ Մենք հիմա 5000 ենք վաճառում 10 ամսում։ Ոմանք ընտրությունն արդեն կատարած, մյուսներն էլ տեղում, ընտրելու, խորհրդակցելու, նոր գրքի էջերը թերթելու համար էին գրախանութ եկել։ Գրքասեր Լիլիթը գնում է քաղաքական, նաև գեղարվեստական գրականություն։ Ականատես ենք լինում, որ մարդիկ իրականում շարունակում են գիր կարդալ, ու այս նման միջոցառումները օգնում են, որպեսզի մարդիկ ավելի շահագրգռված, հա, հենց գիրք տարբերակը վերցնեն, այլ ոչ թե ինչ-որ էլեկտրոնային։ Գրքի տան բոլոր բաժիններում մթնոլորտը գրքոտ էր։ Հեղինե Մեդոյանն ասում է, վերջին տարիներին նախընտրում էին հիմնականում գեղարվեստական գրականություն, հիմա ավելի շատ հարսում են մանկական ու մոտիվացիոն գրքեր։
ունենք այնպիսի ընթերցողներ, որոնք նախապես արդեն ընտրում են, որոշում են, թե ինչ պիտի գնեն, գալիս ստուգում են խանութում կա թե չկա, իրենց համար պլանավորում են, որ այսօրը մոտենան արդեն զեղչով կատարեն իրենց գնումները։ Լիբանանահայ լրագրողի համար գրքի գիշերը միշտ տոն է եղել, ասում է իրավիճակը պետք է հաղթահարել, իսկ դրա լավագույն լուծումը ընթերցանությունն է։ 4 գիրք է ընտրել, դրանք կկարդա, որ նորից գրախանութ գա։ Այսօրը միշտ հաջելի է ղաձե ինձ համար եւ դարիներու ավանդություն գա այս հատկապես այսօր օկտեմբերին վիլլայս զեղջերեն, հիմա ալ ավելի բարդատրված գսկամ, ավելի շատ գարդալ։ Արդեն հաջորդ օրը պարզվեց, որ բուկինիստը մի ամբողջ օր ու գիշեր վաճառել է շուրջ 12,000 գիրք, մինչդեռ սովորական օրերին յուրաքանչյուր գրախանութ վաճառում է օրական մոտ 300-ը։ Հովհանես Վարդանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։ Մենք կհանդիպենք ժամը 19-ի թողարկմանը։